din sponsor? Ժողովուրդ դիտարկիչ հաշվում է։ Իրոք պետք է ինտերնետ ընդի հարմնի, էլի։ Էնպես որ մենք ոտիրն ենք միանա։ Բարև ձեզ։ Գիտեք, քիչ առաջ արդեն ասացի, մի փոքր ուշացել եք երկու բառով ասեմ, ուրեմն, քանի որ այսօրվա գործող կառավարությունը մեղմ ասած թերանում է, եւ այսպես շատ դանդաղ կրիայի, այսպես քայլերով ընթացող կառավարություն է, մենք համարում ենք, որ Հայաստանը իր լուրջ տասնամյա հիմնախնդիրներով այս փուլով զարգանալու իրավունք չունի, եւ սա հետընթացի մի նոր սկիզբ կարող է հանդիսանալ եւ նոր արտագաղթի տեմպերի ուրեմն շարունակական հիմք։ Դրա համար ուրեմն այսօրվանից մեկնարկում է իմ ձայնը քաղաքական քաղաքացիական նախաձեռնությունը, որը ուղղված է այլընտրանքային կառավարություն ձևավորելուն եւ որպես վարչապետի այլընտրանքային տեխնացու իմ անձը Անի Զախարյան քաղաքական գործի անձը առաջադրելու եւ հասարակությանը ներկայացնելու։ Կան քաղաքացիական նախաձեռնություն։ Ուրեմն հասարակության տարբեր շերտեր, ազգային գործիչներ, ես քիչ առաջ ասացի, եւ նաեւ քաղաքական մոբիլիզացիա, երկխոսություն, որ արդեն գործընթացը մենք կտեսնենք, ինչպես անուններ առայժմ ես չեմ ուզում նշել, հանրությանը հայտնի են տարբեր գիտնականներ, կան ազգային գործիչներ, կան եւ այլ, այսինքն սա սահմանավորման փուլում գտնվող գործընթաց է, բայց նաեւ կամքով լծված հետևողականությամբ, քանզի ես չեմ պատրաստվում իմ հայրենիքը եւ իմ երեխաների ճակատագիրը, եւ ասեմ, որ մյուս բոլոր մեր հայրենակիցների ճակատագիրը եւ իրենց երեխաների ճակատագիրը ինձ համար համահավասար հարթության վրա են։ Ինձ համար ես ցավում եմ այն օտար կնոջ երեխայի եւ օտար կնոջ ճակատագրի համար այնպես, ինչպես իմ ճակատագրի եւ իմ երեխ։ Շարունակական մյուս 5 շաբթի մենք այստեղից ուրեմն կմեկնարկենք իրազեկման երթեր, եւ որպեսի ավելի լուրջ արդեն հավաքի նախապատրաստման համար իրազեկման երթերով կսկսենք ընթանանք առաջ գործընթացը։ Այո, բազմամարդ հավաքներ, բազմամարդ հանրահավաքներ, ինստիտուցիոնալ գործընթացներ, կադրերի հավաքագրում, այլընտրանքային կառավարության ձևավորում եւ ի վերջո հաղթանակ, ոչ թե այստեղ կանգնած լինենք, եթե հարկ լինի, ապա արդեն այնտեղ նստած լինենք։ Գիտեք, իրական հեղափոխությունը Հայաստանում մեկ անուն է կրում՝ Անի Զախարյան։ Մնացածը դա իմիտացիա է, դա հեղափոխության այսպես չակերտներ են։ Իրական հեղափոխությունը ես կարծում եմ պետք է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի հասկացած լինի, ով ունի այդ կամքը, հետևողականությունը, իրոք նվիրվածությունը, նվիրումը երկրին, իրական հեղափոխություն եւ իրական փոփոխություններ անելու։ Դա ժամանակը ցույց կտա, դա բարերով չեն ասում, դա գործով են ապացուցում, սիրելիներս։ Այսքանը ինձ սպասում են, ես գնա։ Լավ, ժողովուրդ ջան, պայմանավորվեցի։